առանց զորական խորհրդի ընդգրկումներից հետո քննադատություն կարծեմ հասցեին, որտեղ ձեր կողմնակիցները մասնավորապես վերվել են ավտոբուսներով մարզերից և այսպես մեղադրանք էր, որ նույնիսկ կերծվել են ընդգրկումները։ Այս անգամ նման բան կազմակերպել ավտոբուսներից, որ դրամադրեք հաստաբանները կամ քվեարկել։ Ուրեմն ձեզ պետք է նշեմ, որ ավտոբուսների ազգացությունը, մեր մոտ ավտոբուսներով մարդ վերելը, դա ասոցացված է պետական ընկերությունների առումով։ Հիմա այսպես է կատարվում, քանի որ միակ ընտրատեղամասը Երևան քաղաքում է գտնվում, հեռավոր մարզերից հաստապանների պալատը միշտ ընտրությունների ժամանակ կազմակերպել է մարդկանց տեղափոխում, այսինքն նախապես հայտարարում է մեկ ժամ ժամը և վայրը, մինչև Երևան, օրինակ Կապան քաղաքից Երևան։ Հիմա պատկերացնեք, փաստաբաններ այս ընտրություններին մասնակցելու համար ինչ մեծատիպ ծախսեր կարող են կատարել և ժամանակ կորցնել, եթե ցանկանան մասնակցել։ Նախապես փաստաբանների պալատը բոլորի համար կապ չունի, օրինակ նույն խորհրդի ընտրության ժամանակ կապ չունի, թե ում օգտիներ քվեարկելու, բոլորի համար հայտարարել այս ժամին այս տրանսպորտային միջոցը մարդկանց տեղափոխել է Երևան և տեղափոխել է վերադարձնելու ետ։ Այսինքն դա նորմալ կարգերով նախատեսված ընթացակարգ է։